Ավանում, Պարույր Սևակ թաղամասում 390 հազար դոլարով, եկեք գնեք այս առանձնատունը ու ապրեք կատարել լռության ու հանգստության մեջ։ Սա տան ետնամասն է, հողի ընդհանուր մակերեսը 400 քառակուսի է, ամառային խոհանոց ունենք, սանհանգույց, պահեստասենյակ, գեղեցիկ կանաչապատված է, մեծ տույաներով։ Տան ընդհանուր մակերեսը 290 քառակուսի է, առաջին հարկում ունենք մեծ հյուրասենյակ, ննջասենյակ իր առանձին սանհանգույց լոգասենյակով ու առանձնացված խոհանոց, բավականին մեծ, հարմար չափերի։ Ինչպես տեսնում եք, առանձնատունը տեսահսկվում է, այս մասում ունենք պահեստային սենյակ և ևս մեկ սանհանգույց։ Երկրորդ հարկում ունենք 3 ննջասենյակ։ Սա առաջինն է, բավականին լուսավոր է, հարմար չափերի, բարձր առաստաղով, իր առանձին լոգասենյակով։ Սա երկրորդ ննջասենյակն է, էլի իր առանձին լոգասենյակ սանհանգույցով։ Էլի շատ մեծ է, բոլոր սենյակներն են մեծ, հարմար չափերի, օդորակիչով։ Սա էլ վերջին ննջասենյակն է, երրորդը, տեսարան դեպի տան դիմացի հատված։ Սա էլ ևս մեկ սենյակ է, որը օգտագործվում է աշխատասենյակ, կարող եք ձևափոխել լինի ննջասենյակ։ Իմիջիայլոց տունը վաճառվում է գույքի տեխնիկայի հետ միասին, այստեղից էլ ունենք ելք դեպի բաց պատշգամբ։ Տան առջևի հատվածն էլ է բավականին գեղեցիկ, այստեղ ունենք ավտոտնակ, ավտոկայանատեղի, երկու մեքենա հանգիստ կարող եք կայանել։